Դες բոլոր բան բաներ բերի, տակտիկ են կամ վազի խորոված բան։ Նա նրան միշտ մայր։ Նա հասկանում էր, որ դրանք վտանգի տակ են այդ երեխեքը։ Այն երեխան իր սրտի խորքում գիտի, չէ՞ որ, ասենք, ինչ ինքը պապա չունի, ով տենաս իր մամային քունած կլինի, որ ինքը առաջացել է։ Դες դրանք ստրեսներ են, ժողովուրդ։ Դրանք երեխու համար ստրեսներ են։ Դա մենք պետք է դիմենք պատկան մարմիններին, որ գոնե այդ վտանգից երեխուն հեռու պահեն։ Դրա երեխան ցնցումներ ա տենում։ Գնացել ցնցումների մեջ ան, մամեն քունում են։ Տղա երեխա է։ Նույնն էլ է ագարական նոնա երեխան։ Նա երեխուց չի խաբար։ Գոնե դավա այդ նոնայինը իրա մոտ չէ, էլի։ Դե տալ են ձեռից։ Ասում ես, որ սա եկալ են, այլ այդտենց էլ են արգարտակ քույնին առնելու։ Էլի ոնց որ իրանց պաշտպան էլի այդ երեխեքը։ Իբր ասում են երեխա մայր է, միայնակ։ Քույնը երեխուն էլ պետք է եկալ են։ Այսօր լսում եմ տելևիզոր մայրան։ Այս ամենը տենալով հələ ասում են արհեստական բեղմնավորում։ Այ մամայի քույնը։ Այդ 90-ականներից էլի վերին, այսինքն, հələ մինչև մեծ գործընթաց է, ես ինչ սերմ են բերի, ասում արհեստական բեղմնավորում։ Ես ում սերմն ա, ուզբեկ ա, չինացի ա, հա որ վիճակ ա։ Դառնում են 7 տարեկան արդեն այդ երեխեքը հասկանում են։ Ինքը այդ սերմի հեղինակը արաբ ա, քրիստոնյա արաբ ա, չգիտեն իրանք։ ԴՆԿ անենք ինձ։ ԴՆԿ ում ա պետք որ անեն։ Մազով էլ ԴՆԿ են անում։ Մազով, մազով։ Հա, բայց որ ինչին ա պետք է դա ԴՆԿ անի։ Դե եթե ուզեն իմանալ։ Մենք գիտեն ինչ իմանա։ Ումից է։ Ինքը գիտի, որ պապա չունի, մամա չունի, ստրես արած հիվանդ երեխա է։ Տենսի բոզի տղա, Ռուդոլֆ, Քսյով, Արմինջա, չաթը բացեմ, գրեք։ Տենսի, Արմինջա, Քսյով, Ռուդոլֆ, գրեք։ Ական ճիշտ չի ասում։ Դե եթե ճիշտ եմ ասել, Գյուլեն եկավ։ Ես երբ են հասցրել ես գանդոնները, մեկ հատ գտա դալանքներից, մեկ հատ գտա ծծսի։ Տերևները գրել են, ասում եմ, չհատում ես գրողի մորը ծծսնեմ, գրում են։ Տարոնի մոր յոբերա, լավն ա, բան չա։ Ընտիր անուն ա։ Տարոնի մոր յոբեր։ Շնորհավոր անունդ։ Ինչ խելոք են, մի հատ գրող չկա։ Ինչ ասեմ, ով որ չհատում ես գրի, իրա մորը քունողն եմ։ Իրա մամային ծծսնողն եմ։ Մարդիկ գիտակցաբար չեն գրում։ Ասում եմ, ախպեր, այդ մարդը կպուլ չի տալի։ Այդ մարդը պայման ա դրել, ասում ա, ով որ չհատում ես գրի, կլիրս իրանց մաման ծծի։ Հիմա ես ինչի գրեմ, ինչի այդ մարդու կլիրը մտնի մամանի բերանը։ Խելացի մարդ ա։ Հալալ։ Լայքը ջուր 20,000 աշկով ա տալի, Գյուլեն եկավ, 20,000 եկավ։ Այդ գրելու փոխարեն մարդը խփեք Տեգրանին լայքեք։ Նվերների տարագյոզը, Իդրամի յոզը։ Այնպես ասում ա բարև։ Ասում ես մորը ծծսնեմ, ասում ա բարով տեսանք։ Բա ես էլ մեղավոր եմ։ Չէ, դա դուք էլ, ես մեղավոր եմ։ Գյուլեն եկավ, տես, բոզի տղեն եկավ։ Ասում եմ, չհատում ես գրողի մորը ծծսնեմ, ասում ա բարև։ Էն էլ թուրքատառ։ Հիմա դուք հարցը, ես մեղավոր եմ դե։ Տիա, տիա գյոթ եկավ, Գյուլեն եկավ։ Բարև, կլիրս մամայիդ բերանը, բարև։ Լավ ես, մորդ քունեմ։ Մամա ծծա կլիրս, լավ ես։ Էսօր ինչ ես կերել։ Դե պետք է Գյուլեն եկավ։ Երկրորդ Գյուլեն եկավ։ Կլիրս դու մաման, երկրորդ Գյուլեն եկավ։ Ես մեղավոր եմ, իմ գործն էլ մի գործ չի։ Սա որ նստած Գյուլ եմ նայում, հաշվում։ Ասում եմ, չհատում ես գրող մորը ծծսնեմ, ասում եմ, բարև։ Ասում եմ, մորդ քունեմ, ասում եմ, բարով տեսանք։ Արա Գյուլեն եկավ։ Ինչ է իրական պատկերը, ողբ պիտի, ողբ։ Չհատում ես գրող մորը ծծսնեմ, ով որ չհատում ես գրի, կլիրս իրա մոր բերանը։ Տիա Գյուլեն կգա էսա, էսա Գյուլեն եկավ, էնա Գյուլեն եկավ։ Ինչ բա, բարև ձեզ։ Տիա Գյուլեն եկավ։ Արա լավ չէ, բա։ Տիա Գյուլեն եկավ։ Արա չհատում ես գրող, կլիրս կոխեմ մորդ բերանը։ Տիա էս էլ Գյուլեն կուգա։ Ամենտանք մե պրոֆեսոր գիտնական կա այս երկրում, որս կլիրը կա։ Դիմենք օտար երկրի, օտար ամաների ճամփեքին, ասենք, ախպեր, ես մարդ ես, կարծի դրանց գիժները կունեմ, դրանք այդով են օրա։ Հայ են, թուրք են, գյուլայ են։ Ինչ է իրականությունը։ Նեպալ Գյուլեն եկավ։ Hello. Պուց, պուց, պուց։ What is that? What is Պուց, that? պուց, պուց։ Պուց, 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 You put. Պուց, պուց։ You. You pook. Պուկ, значит, պուշի։ No, no, you pook. Where is Amo? Համո, Amo. Համո, Drink and sleep. Ես։ Մյուս Համոյին աշխարհը գիտի։ Ասում է՝ խմավ մեռավ Համոն։ I forgot. Դե, Գյուլեն եկավ։ Լևոն։ Գյուլեն եկել է։ Լևոն ոչ։ Լաբոն։ Լաբոն։ Թուրք ես, բա ինչ են, կլիրես մորը։ Լևոն։ Դա որ քու մորը չեմ քունում, ուրեմն թուրք եմ, էլի, այ որ քունեմ, ուրեմն հայ եմ։ Հələ մամայի դարձրա, քունեցի թե չէ։ Հայկական։ Հայ։ No bad word. No foods. No. No foods. Hey, at least double tap the video. Nepal foods, Nepal foods. Double tap the please here, here. Nepal foods. Yes, yes, Lebon. Chat lakhs. Chat lakhs. Chat lakhs, chat lakhs. It's small. Lakhs, lakhs maxo. It's small. Lakhs mixo. Lebon is small. Well, double tap tap. Yes, yes, Lebon is small. Lebon is very handsome. Watch, watch. माँ बेटे की बड़ी खूबसूरत कहानी है और specially जब आप भी माँ बाप बन जाते हैं तब आप और रिलेट करते हो चीज़ों से और Guys, double tap tap, please. Ուզում եք ես զանգել մատից տակ բան ենք ավեն։ Ինչ անել։ Lebon in sometimes. Մուսիկ, մուսիկ ասում Սոնիկ։ Մուսիկ ենք անել։ Lebon. Welcome. Ես եմ, դե մտեք ուրեմն Լևոն Բոզս է կարդում, հա։ Նայ, նայ, նայ։ Մերերին։ Համը դե Նեպալին։ Hello. Ախր ես մեսինգ յոթը որ գրել եմ TikTok-ի էջով էդի։ Հա, ջոկիմ։ What is he saying, guys? I don't know. Yay! Yay! Light one, light. Light one, light, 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 light. Hey, Rainbow. Very drunk, always sick, very, very, very no good, very, put, put, put. Very no good person. Էսի լիվ բացում, հա։ He drink. Էսի լիվ բացում, հա։ Մի րոպե բանի պատմություն տվեց։ Մի րոպե։ No good, okay? Դե 13 պատմիչի։ Դե բան արեք։ Այդ TikTok էջին պատմիստա տվեք մինչև գա։ TikTok էջին պատմիստա տվեք, ժողովուրդ, 1000 This man. 1100 դզեք թող լիվը բացի։ Drink, smoke, drink, smoke, drink, smoke, drink, smoke, drink. Amo. Amo no good. Պուց, Amo is bad person. Նեպալ պուց, Amo always like this. Նեպալ պուց, Նեպալ պուց, Amo. Նեպալ պուց։ Ibit. Ibiot. Համո, համո հերոյ, Amo. համո հերոյ։ Սմա, համո, համո, Sisini. Դու կարող ես գիժես, որտե՞ղ ես համոյին խմած։ Բայ, բայ, համո, համո, Good. համո, բայ։ TikTok ջան, արի դե, էս էջն էլ բացել տանք, թող բանը լինի, բլոկ գցեն, արի։ Բայց կամերա բացում է տենաց։ Պապացի։ Այդ ագարկե մոդերնս էլ են դե գրում, ջոգում ես լովային ասա բոս բան, են ագարկին, որ չէի թողում անել լիվ։ Ես նրանց պռադա Սաղ տեղը ռեպոստ կանեք, ես դրա բալին քունեմ, հեսա համարով, ձենով գցում եմ լյովա, ծծստում է, գնացեք ելա լյովային ասա, համար, ով բոզի տղա է, հելե Լևոն արքայի լիֆտ։ Մի րոպե, քանի հատ ելավ, 3, 4, 5, 6, 7։ Հա, լավ ա, ախպեր, հիմա ինչքան բոզի տղա կա հանի։ Արա, ով բոզի տղա է, Լևոն արքայի մոտ արա էլի։ Լիֆտ է էլի, ով լավ տղա է, Լևոն արքային հատմեն անի։ Թող տան, ախպեր, խի թող գան խոսանք։ Չէ, ախպեր, լավ է, իմ ժամը չի, 10 րոպե բոզի տղեկի ժամն ա, արի ակցիա եմ անում իմ մոտի պես։ Արա, ով բոզի տղա է, նա Լևոն արքայի մոտ հելնի լիֆտ։ Չկա կարա, ախպի տղեկ, 10 րոպե, բոզի տղեկ, համոնա կլիրը տնկված եք, արա ձեզի կլիրա բերել, ելեք լիֆտ։ Ախպեր, տալիս ա, Համո ջան, ատմեն տուր, հիմա Լյովը չգիտի, բիզա մարդ ա, ինքը իմ ակցիաներից կուրսի չէ, էս մարդը կանչում ա, ախպերավարի ձեր հետ խոսա։ Հիմա ով լավ տղա է, լիֆտ չի ելնում, ով բոզի տղա է, ելնում ա լիֆտ։ Չեմ ջոգում, ախպեր, ես գալիս են մոտս, բայց լիֆտ։